պատվեցիք միջանց այնքան հաճելի է կպատմում, որ ուղղակի ուզում ենք հարցեր տալ եւ լսել, թե դուք ինչպես կպատասխանեք։ Այն որ դուք ասացիք, ես կարծում եմ արդեն մեծ խորհուրդ է շատերի համար, բայց այն նման նրբանկատ վերաբերմունք ցույց տալ հենց դասերակցության առումով երեխաներին, դա բավականին բարդ գործ է եւ շատ հմուտ ու խելացի պիտի լինես։ Այդ դուք կարողացել եք այդ ներդաշտակությունը դասերակցության առումով ձեր երեխայի մոտ դրսեւորել։ Չգիտեմ, համենայն դեպս ուզում եմ ասում են Ֆրանս Մորի մոտ այդպեսի դես բանկա ավազակների մեջ ասում է, սովորաբար ասում է ծնողները սիրում են երեխաներին, անկախնանից երեխաները տգեղ են թե գեղեցիկ են, խելոք են թե անխելք են, երեխանը իրանի ծնված է, իրանի պտուղն է, ուրեմն պիտի անպայման սիրի։ Ես այդպես չեմ և կարծում եմ, որ իրավունք ունեմ, որովհետև նրանք, ովքեր ճանաչում են Մայքլ Քոթանջյանին, ես օրինակ տեսնում եմ, սա ոչ թե ես գովում եմ նրան, այլ տեսնում եմ համընդհանուր հարգանքը նրա նկատմամբ։ Իմիջիայլոց զարմանալի մի բան կա, գենետիկորեն բաներ, որ տեղափոխվում են սերնդից սերուն և կարող են ասենք թռնի միանգամից, չնայած ես չգիտեմ, դուք ինքներդ պիտի ասեք այդպես է թե չէ իմ հարցում, բայց ես կարող եմ ասեմ զարմանալի մի բան, հայրիկս տարօրինակ բանն էր, ինքը նախև առաջ ինձանից բորովել մոտարապես 2 մետր բույս, շատ թիկնեղ եւ զարմանալի մի բան, ուր մտներ ինքը, մարդիկ, որոնք եւ պաշտոնով իրանից բարձր էին, ասենք թե, եւ տարիքով բարձր էին, տեղից վեր էին կենում եւ բարև էին տալիս անծանոթ մարդիկ, եւ նույնիսկ դա առիթ ունեցավ եկա մեծ պատմության, օրինակ ես հիշում եմ հայրիկին դիմավորում եմ, որտեղ իր գործունեությամբ ինքը Մոսկվայի հետ կապված էր, ես Մոսկվայում որ սովորում էի, երբ որ հայրիկս գալիս էր Մոսկվա, ես գնում էի իրեն դիմավորելու, ասենք նոր հենց դիմավորել եմ ինքնաթիռից, իջավ, նստեց մեքենան, որը իրեն սպասում էր, եկանք Ուկրաինա հյուրանոց, սովորաբար ինքը սիրում էր Ուկրաինա հյուրանոցում, մտանք, նոր է եկել, մեկ էր հանկարծ տեսնում ենք այդ ֆոյեում նստած հնդիկ, մի հատ հնդիկ, հետո մի հատ սևամորթ, վեկացած, ես բարևեցի, բարորդը նույնիսկ ասեց, Արտյոմ Գաստովիչ, ասում է, ճանաչում եք իրեն, չէ, բան չեն բարևում, ասես նամաստեյով, բանով հայրիկին, ու երևի ինչ-որ մի բան կար իրեն, ես որ, եւ ասում եմ, դա մի պատմության առիթ ունեցա, եղավ մի պատմություն, հայրիկս վերադարձավ ինչ-որ հանգստանալու տեղից էր գալիս, կարծեմ Միներալ Ոդիս Կիսլավոցկից էր, թե որտեղ սպան էր իրանում, այն որ մեկ-մեկ սենց ասում, մայրս ասեց, ինչ ա եղել Արտյոմ, դե ասում տարօրինակ բան եղավ, թե բայց ինչ ա եղել, ասում եմ, մի տարօրինակ բան եղավ, ասեց, դե հանգստանում եմ, հանկարծ ինչ-որ շքախմբով մեկը եկավ, խոր բարևեց ինձ, անցավ, անցնելուց հետո միանգամից հայրիկին վերցրել են թևի տակ, այնինչ, այսինչ օրգանների աշխատողներ, դարել են գլխավոր բժշկի կաբինետ, ասում է, դուք որտեղից գիտեք այդ մարդուն, ասում է, ես չգիտեմ, բան չի դες բարևեց, ասեց, հիմա ոնց բացատրեմ, որ ուր էլ լինեմ, ինձ բարևում են, դա այն մեղքը չի, ասում է, դե ուրեմն մի րոպե, սկսեցին Երևան զանգել, իմացան, որ ինքը գլավլիտի պետ է, այսինքն լրիվ հասկանալի է, որ ամեն ինչով ծրասած ստուգված եւ այլն եւ այլն անձնավորություն, եւ ասեցին, ասում է, մենք ձեզ խնդրում ենք, այսուհետ եթե այդ մարդը ձեզ բարևի, դուք կարող եք պատասխանել, բայց ոչ մի կոնտակտ հետը չմտնել, այս ասաց, չեմ մտնի կոնտակտ, մարդը բարևում է, չբարևեմ, չի ասեց, պահպանեք այդ քաղաքավարություն, բայց մի կոնտակտ եղավ, մեկը մի արժամանակ եղավ, եթե հիշում եք տղամարդիկ ֆիլմում կա տես մի տեսան, որ մեկ ասում է, հեսա, հեսա, մեկը մի հոր թերթը սենց բացեց, պապա հայրիկ սենց, հեսա, հեսա, ասում է, դու է, այն Աֆղանստանում մեծ հեղաշրջում է, իշխանության եկել է այդ մարդը, այսինքն խորհրդային կարգերին բերել ստե պատրաստել են, որ ինքը պիտի դառնա Աֆղանստանի ղեկավար, բայց դա ոչ մեկը չպիտի իմանա որտեղից, ոնց որ հիմա չգիտենք Խոմեյնին որտեղից, հանգարց 30-40 տարի այդ մարդու մասին չեն լսում, հանգարց միտեղ հայտնվում է, որտեղից, ինչ որ միտեղ նրան պատրաստում եւ բերում են, այդպես էլ հայրիկի ես Բեն Լադենին էլի դեպ որտեղ են պատրաստում, այդ էլ գաղտնիքներ են, որ մենք չենք իմանա, ուզում եմ ասեմ այդպիսի բան կար, հիմա զարմանալի օրին Մայքի մոտ նույնիսկ մի քանի տարի առաջ արդեն, երբ որ Մայքը 20 տարեկան, իրանից մեծ մարդիկ
տեսնեք, եթե մայքը մտնում է մի անգամից ինձ ոնց որ հայրիկիս ներկայությամբ ոնց էին բոլորը զգաստանում եւ նույն ձեւի բարև զարմանալի որտեղից է դա գալիս, ինչ գենետիկ բաներ կան մեջը, չգիտեմ, բայց ինքը նաեւ հայտնի մարդ է շո բիզնեսում, չէ, երբ հայտնի մարդ չէ, ես հասկանում եմ, այն որ ասում են ռուսները, ասում են պուբլիցի չլավեք, այդ հասկանալի է, երբ հայտնի մարդ ես բոլորովին ուրիշ վերաբերում կա, նույնիսկ այն ժամանակի որ փոքր էր մայքը եւ դեռ հայտնի մարդ չէ, բայց այդ բանը կար իր նկատմամբ շատ ավելի լուրջ էին վերաբերվում եւ մեծի տեղ էին դնում, քան ինքը կար, ասենք 20 տարեկան նկատմամբ չի զգաստանում, բայց իր նկատմամբ զգաստանում է, դա էլ գենետիկայից է, գեներով փոխանցված։ Իսկ եթե խոսենք համընդհանուր այդ հարգանքի մասին, ինչ եք կարծում, հիմա մեր երիտասարդությունը, չէ՞, նշեցիք ձեր տղային մի քիչ ավելի տարիքով, ես նկատի ունեմ 16 տարեկանից սկսած դպրոցական, ինչ եք կարծում, կորել է այդ հարգանքի։ Գիտեք ինչ, հիմա ես հասկացա ինչ եք ասում, ես չեմ կարող կոնկրետ ասեմ երիտասարդների մոտ կորել է թե չէ, բայց ասեմ, որ մեծահասակների մոտ երևի արտահայտվելու, այսպես ասած, սովորությունը դեռ կա, այսինքն երիտասարդը կարող է չասի այդ տրոպեին իր հարգանքի մասին կամ գեղեցիկ խոսքեր, մեծահասակները ասում են, ասեմ օրինակ, ես օրինակ ճամփորդում եմ սովորաբար, ավելի շատ սիրում եմ ոտքով, բայց եթե չէ, ուրեմն մայքը հասնում է ինձ ինչ-որ մի տեղ, եթե շտապում եմ, եթե չէ, ուրեմն ուրիշ բան, եթե չէ, նաև կարող եմ հասարակական տրանսպորտեր նստեմ ու ասեմ, երբեմն իբր նստում եմ հասարակական տրանսպորտ, մի տարօրինակ բան է կատարում, վարորդը նախ վարորդ, 90% վարորդներից մի անգամից, վայ պարոն Քոտանջյան, գիտեք, մենք հենց որ ձեզ տեսնում ենք, վերհիշում ենք այն լավ տարիները, որ չգիտեմ ինչ որ ձեր ներկայացումներից եւ այլն եւ այլն, եւ դրա ապացույցը վերջում է դառնում, ասում եմ, գումարը որ տաշեմ, ուզում ես ապտակի, բայց փողը մի, ասում եմ, բայց չի պետք ապտակի, ուզում եմ ասեմ, նրանց մոտ արտահայտվելու այդ բանը կա, երևի ջայերները, երիտասարդները մի քիչ ամաչում են իրենց այդ որակի մեջ ցույցը, մեծահասակները չեն ամաչում, այդ պիտի կարողանանք սերմանենք բոլորի մոտ, որ նրանք շատ բան գիտեն ձեր մասին, չէ, շատ բան գիտեն, օրինակ գործընկերներս, ուզում եմ հիշել մի ներկայացում, որ գործընկերներս չեն տեսել, դա Սատանայի ջրաղացը ներկայացումն է, այն ներկայացման մասին ես ուղղակի կներեցի, թե մենք հատվենք, որտեղ արդեն գովազդի ժամ է, այ հետո իսկապես չգիտենք, որի մասին կանրատանք, ուրեմն հիշացնենք դրա մասին, շատ լավ, գովազդ։ Մենք արդեն շարունակում ենք մեր եթերը, մենք զրուցում ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանի հետ։ Բայց անգամ սկզբից ասելու ճիշտ է ասեցի։ Հա, դե ոչինչ, պատահում է։ Պարոն Քոթանջյանի, իհարկե մենք հիմա կանդրադառնանք ներկայացմանը եւ կխոսենք այդ մասին, բայց քանի որ մի քիչ ընտանեկան զրույցից։ Հիմա ներերություն, ասեմ ինչու դիտողություն արեցի, որովհետեւ ես հիշում եմ, երբ որ Էտուշին ցույց էին տալիս Մոսկվայում, ինչ որ մի հաղորդման ժամանակ եւ նրան ներկայացրեց ասեցի, Ռուսաստանի ժողովրդական արտիստ Էտուշ, ներեւություն, ես Ռուսաստանի ժողովրդական արտիստ չեմ, ես Սովետական Միության ժողովրդական արտիստ եմ, եւ այդքան պայքարել եմ ժողովրդական արտիստն եմ, դուք մի անգամից մի գրիչի բանով թրծնում եք իմ ժողովրդական արտիստին, դրա համար ես ասեցի ժողովրդական վաստակավոր արտիստ, լավ, կարելի է այդպես ասել, կամ վաստակավոր ժողովրդական արտիստ, կարելի է, ընդունում եմ, ահա, մենք Սատանայի ջրաղացի մասին խոսակցությունը կթողնենք հիմա, մենք 1 րոպե ժամանակ ունենք, ուրեմն հենց քո հարցին եմ սպասում, ես չգիտեմ որքան կհարցնենք, պատասխանեք, քանի որ